ցավը չի մեղմանալու երբեք։ Դա մայրերը կասեն, կփաստեն, ցավը չի մեղմանալու, գնալով ավելի խորանում է, ավելի դաժան է։ 2 տարի էլ անցավ, 102 էլ անցնի, կապ չունի, մինչև մեր վերջին շունչը, ծնողները հատկապես, մինչև վերջին շունչը, որ պիտի ապրենք, պիտի շնչենք մեր որդիների շունչը ու ցավը։ Երևի նորեկ ասելով պիտի աչքերս փակեմ, չի մեղմանում, ցավն ապրում է քո սրտում, հոգի դատարկ է, ինչի մասին է խոսքը, երբեք չի մեղմանում։ Ու ամեն անգամ, երբ սահմանին ողբերգություն է լինում, զինվոր է զովում, ամեն անգամ ես զովում եմ այդ զինվորի հետ, ապրում նույն զգացողությունը, կարծես Նարեկն այնտեղ կանգնած է, զովում է ու ես նորից զովում եմ։ Ասում էր, տղեն պետք է Արցախում ծառայի, Արցախը մեր դարպասն է, պետք է հսկենք այդ դարպասը, որպեսզի թուրքը չմտնի մեր տուն։ Ու հիմա այնքան մեղավոր եմ ես նայում իրեն ու ասում, ինքը չտեսավ պարտությունը, հոկտեմբերի 13-ին զոհվել է ու դեռ պայքարի մեջ է եղել ու չի տեսել պարտությունը։ Ու ասում եմ, Նարեկ ջան, բացվեցին դարպասները, թուրքն արդեն մեր տան շեմին է։ Սա դարձավ մեր, եթե ոչ առաջինը, տուն, միշտ ենք այցելում, չկա օր, որ չայցելենք այստեղ, տանը միշտ, չգիտեմ, տարապում եմ, տանջվում եմ, խելագարվում եմ հիշողություններով, բայց երբ հասնում եմ Եռաբլուր, գալիս եմ Նարեկի մոտ, ես չգիտեմ Նարեկը ինչ էներգետիկա է ուղարկում, անկեղծ եմ ասում, ես ոչինչ չեմ պատկերացնում այստեղ, ես գիտեմ ինքը ողջ է, ինքը կա ու չկա նման իրականություն։ Իրենց հրաման է եկել, շրջափակման մեջ են, պետք է կռվեն մինչև վերջի փամփուշտը։ Եվ ես հիմա այդ լսելով ասում եմ, Նարեկ, դու ինչ ես զգացել այդ պահին, մարդ ինչ պիտի զգա, երբ որ իրեն ասում են, մահդ եկել է, պետք է դիմավորես, հրաժեշտ տվեց վերջի հեռախոսազանգի, հրաժեշտ, շատ գիտակ, շատ խելացի, շատ խորը խոհապիլի սոպայական մտքերով, շատ ուրիշ երեխա էր։ Խելոք ամեստ նվիրված գալիս էր Եռաբլուր դպրոցից, Մոնթե Մելքոնյանի անվան դպրոցում էր սովորում, ստեղ ենք ապրում մոտիկ, գալիս էր, խնամում էր Մոնթեի գերեզմանը, ասում էր, հայրենիքը սկսվում է Եռաբլուրից, որ գնացել էր բանակ, պարտադրում էր դասընկերներին, որ գան մաքրեն ու իրան նկարեն, ուղարկեն տարբեր տեղեր, կրվեց կամավոր, ու ամբողջ Արցախ կրվեց, պայքարեց, վիրավորվեց հոկտեմբերի 10-ին, եղբայրները գնացին, մտածում էին կբերեն երեխուս, այն էլ նորից ապակին 6-4 օրից նորից հետ գնաց, ասում էր, կապ չունի, որ հողերը հանձնել ա, մենք պիտի պայքարենք մինչև վերջ։ 28-ն էր, զանգեց, 30-ին զոհվել ա, տենց են գրել, ասեց, հեսա խորոված ենք անելու, ես տենց լուատը զգացի, չգիտեմ ինքը ճիշտ էր ասում, թե կատակ էր առախր ինքը, նենց կոդերը վեր ասում, ասում ինք որտեղ ես, ինքը մարդունի երեքում էլ, հետ էինք հաշելը տեղ, ասում էր, կարտոլոտ տեղ ենք, որ այդ օր ասեց խորոված ենք անել ու ես չգիտեմ ինչ զգացի, սկսեցի լացել, մինչև հետ նենց հանգիստ էինք, որ ինքը հաղթելի է հետագալում, մենե բոլորս էինք մտածում, որ հաղթում ենք, բայց գիտե իրա ոչինչ չի լնելու, այդ օրը ես չգիտեմ ինչի լացեցի,
լուսադեմին շունչս կտրվեց, վեր թռա երեխուս էի տեսել վիրավոր, ասմ երեխես վիրավորա, բայց բանից պարզվեց, որ զոհվել աթես էի հարվածից, գլխիներ կպել, ամս երկուսին բերեցին դին, ամուսինս գնացել էր, չէր ճանաչել էր, կորեր անցել ընդամենը բերել էին։ Իրա ծնունդի օրը նոյեմբեր 2-ին մեզ նվեր բերեցին, անհայրենիքները մնան, ես ցավը տենանելին, ենց եմ ուզում այդ մեղավորները, ներքին, արտաքին, բոլորը տենան ես ցավ, ես ամենատահավոր ցավը, ասում ենք նորա զանգել, հեսա ծնունդը, դա պիտի զանգի, շնորհավոր ենք, կոնյակ էինք բացել, տորտ էինք առել, ու տենց էլ սպասեցինք 10 օր, որ պիտի զանգի, հետո արդեն որ տեսանք զանգերը, ուշանում ա չի զանգում, ասում են Տեր Աստված, երեխես գերին կաց, չլի թողես լինի, թողես դե ինքան իրանը լինի, էլ արդեն չգիտե ինչ ասեի, մոտիկ ենք ապրում ստեղ, սկում ենք, որ մեր երեխուտուն ինքն ա ստեղ, իրա շունչն ա, տանն էլ ա ինքը մեր հետ, էստեղ էլ ա մեր հետ, սկում ենք, որ հայրենիքը կորցնում ենք, մեր երեխու պահած, արյունով պահած հայրենիքը, ինչ պիտի զգանք, կոտրված մարդը ապրում ա, հույս ունենք, որ գնալու ենք իրա մոտ, տեսնելու ենք իրան, երկար ժամանակ երազիշ չէի տեսել, էսօր գիշեր գրկել էր ինձ, ամուր-ամուր երևինքն էլ էր կարոտել է տղես։ Նարեկը շատ մարդամոտ էր, շատ, ընկերասեր, հարևանասեր, բոլորի խոսքով գնում էր, բայց ինք իրա չապն ուներ, իրա տեսակետն ուներ, շատ սիրված տղա էր իմ Վալեն, շատ սիրված իմ Նարեկը, դպրոցում, ուսուցիչների կողմից, բոլորը սիրում էին, անգամ այդ տարիքում արդեն մանկապարտեզում հիշում հարցնում էին Նարեկը, ոնց ա, Նարեկը ինչ ա անում, ինչով ա զբաղվում, ինչ ասեմ, Նարեկս շատ լավ մարդ էր, բայց կորցրի իմ Վալեն, մի ամբողջ ամիս ինքը պատերազմել ա, բայց մեզ չի ասել, ոչ մի անգամ չի ասել, որ պատերազմին դաշտում ա, ինչքան զանգում էր, ասում էր լավ եմ, տատիկ լավ եմ, մեզ պղահում էին, մենք պատերազմին չենք մասնակցում, ոչ մի բառ, անգամ պատերազմ բառը չէր ասում, մենակ մի անգամ ասեց, պուլտերը շատ են, տես ինչ բան ունեին, իրան գաղտնաբառ էր դա, այսինքն վերևից շատ ա թափվում, էլի չհասկացա, ես չհասկացա, որ ինքը մեզ խաբում ա, ինքը պատերազմի մեջ ա, ամեռած չէի, մի բան էլ ես կանեի, երեխուս կփրկեի, բայց չհասկացա, ասում էի, զինվորա պիտի ծառայի, պիտի պայքարի, ով անի, ով պիտի անի, բա, չգիտեմ, հասանք ես օրվան, հոկտեմբերի 25-ին Վատլուրը լսեցին, ոնց խափեցին մեզ, ոմիչ է հիմա էլ խափում են, ես կառավարությունը հիմա էլ ա խափում, մենք երկրորդ կորուստ ունենք ես պատերազմին, ջերմուկում ա եղել երեխեն, չկա, ոչ էլ ասում են ուրա, չկա, դե գտեք, ծնողը ուր մանգա, որ դեից գտնի այդ երեխուն, մորգերը նայում ա, հիվանդանոցները նայում ա, ես ա մեր պետությունը։ Գնաց բանակ, շատ մեծ ուրախությամբ, շատ մեծ տոն, մեծ տոնախմբություն ընկերներով, նույնիսկ գնալու հարցը քննարկման դրված չէր, ինքը հաստատական որոշել էր, դա չի քննարկվում ոչ մի պարագայում, լավ գիտեր բանակի արժեքը, լավ գիտեր հողի արժեքը, հայրենիքի արժեքը, Սլավոնական համալսարանի առաջի կուրսը, ուրսի սանող էր, ավարտել էր առաջի կուրսը, այդպես, որպես որդի կարող եմ ասել,
իրեն աստվածատուր էր, աստվածային էր ինք, չի գիտեմ, այսօր ամբողջեր հետ եմ ասում, գուցը մի քիչ, թերի լիներ, մի փոքր, վատարարքաներ, 4 տարեկանից գալիս էր Եռաբլուր, սեպտեմբերի 2, սեպտեմբերի 21, մայիսի 28, մայիսի 9, մեր տան ամենալավ ընտանիքի ամենալավ տոներն էր, գիտեր Եռաբլուրի, տղաների արժեքը, արած գործի արժեքը, բոլոր առիթներով, երբ սեղան էինք նստում, դեռ 4 տարեկանից սկսած, ինքան պայման բաժակեր բարձրացնում եմ, զինվորի նահատակ զինվորի և սահմանապահ զինվորի կենաց անպայման խմում էր, չգիտեմ որտեղից էր զգացողություն է տարիքից իրավա, հաճախ եմ գալիս 2 տարի է, գալիս եմ հաճախ օկտեմբերի 25-ին այն դեպքը, ամոթը, հիմա ինձ ամոթն ասպանում, ամոթի զգացողությունը, գիտեք սա միշտ ասում եմ ծնողի կորուստը, վիշտա ցավը, վիշտը դա ծնողի կորուստն է, բայց երեխայի կորուստը դա ցավ չի, դա վիշտ չի, դա քանակ որակ չի ճանաչում, դա մի չենք հավատում, պարզապես չեմ հավատում, ամոթի զգացողությունն է, որ չկարողացանք, ինքը շատ էր սիրում, շատ էր Արցախը սիրում, այդ հողը սիրում, չկարողացանք այդ հողը պահել, որոշել էին քույրիկները, հարազատները, որ այդ տարածքում որտեղ դեպքը եղել է, հուշակար պետք է դնային այդ թափածարում, փաստորեն էլ էլ չկարացինք պահել, իր արժեքները չմնացին, ես չեմ պատում, ես այստեղից որ դուրս եմ գալիս, ասում եմ ես մամաները ոնց են, ես այդ իրականություն չեմ ընկալում, ուղղակի գալիս եմ, ես սպասում եմ ինքը շատ ծնողա մեծ արեր, քույրերի, հարազատների հանդեպ, ես ամեն ռոպեն սպասում, այստեղ էլ խոսում եմ, հուզվում եմ, բայց սպասում եմ, ես ամեն ռոպեն սպասում եմ, 25-ին կիրակի օրեր առավոտյան որոշեցինք մինչև ծանրոցները ինք ուղարկեն, ասեցի բերենք ավելի լավ ճաշեր պատրաստենք, պահածոյացնենք, այդպես ավելի ճիշտ է ուղարկենք, որ երեխեքը ավելի հարմար օգտվելու համար, ամուսինս իջել էր, որ պահածոյի համար անհրաժեշտ պարագաները գներ բերել, բանջարը եկելեկով ասեց զանգել են, ասել են վիրավորը, հետո անթատ կապվում էինք Արցախ, իրա աղոթագիրն է եղել ցուցագրպանում և բանկային քարտը, մի փոքր անցք, սրահապաճկոնի բասակայության պատճառը գցել էր, ժանորդագրվեք Արմդելի լրատվական կայքի նոր յութուբյան ալիքին։